Բաքվի սպառնալիքներին, թե հայ հոգևորականները պետք է լքեն դադիվանքը, արձագանքել են ինչպես Մայրաթորից, այնպես էլ Արցախի թեմից։ Հայ հոգևորականներն այսօր շարունակում են իրենց առաքելությունը Գերված համալիրում։ Մեր հոգևորականները իհարկե շարունակում են իրենց ծառայությունը դադիվանքում, եւ միևնույն ժամանակ ռուս խաղապահներն էլ շարունակում են իրենց առաքելությունը պահպանելով վանքը, պահպանելով նաեւ մեր հոգևորականներին։ Այնուամենայնիվ, Ադրբեջանի կրոնական կազմակերպությունների հետ աշխատանքի պետական հանձնաժողովի նախագահի հայտարարությունը պատահական չեն համարում։ Ադրբեջանը հետևողական ամեն ինչ անելու է հայտարարության տեսքով բարձրաձայնած հերթական ցանկությունները կենքի կոչելու համար։ Տեր Անդրեաս Քահանա-Թավադյանի խոսքով հնարավոր ամեն բան պետք է արվի դադիվանքում հայկական ներկայությունը պահպանելու համար։ Մենք պետք է շարունակենք մեր ծառայությունը այնտեղ, պետք է ռուսն էլ շարունակի իր առաքելությունը այնտեղ, որովհետև ըստ խոստման, ըստ համաձայնության վանքը պետք է պահպանել, պետք է պահել, եւ կարծում եմ, որ այսօր այդ առաքելությունը շարունակում է եւ մեր հոգեվորականների եւ ռուս խաղապահների։ Խոսելով վանական համալիրի նշանակության եւ կարեւորության մասին, հայ առաքելական եկեղեցու հոգեվորականը նաեւ նրա մշակութային արժեքին ու պատմական արմատներին է անդրադարձել։ Հայկականությունը ոչ թե համալիրի անվան, այլ ողջեյության մեջ է։ Այսօր ինչքան էլ մարդիկ փորձեն ուրիշ եկեղեցիների տակ ընդունել այդ վանքը, դա ընդունելի չի, որովհետեւ վանքը իր այսպես ասած խոսում է իր քարերով, խոսում է իր խաչքարերով, խոսում է իր որմնանկարներով, եւ այս ամենը փաստում են հայ լինելը եւ հայկական լինելը։ Դադիվանքից ռուս խաղապահների եւ հայ հոգեվորականների հեռանալը կնշանակի եւս մեկ կոթողի կորուստ, հոգեվոր, գուցե նաեւ ֆիզիկական առումով։ Մտահոգության հիմքում Արցախի օկուպացված տարածքում Ադրբեջանի կողմից բազմաթիվ հուշարձաների ավերման փաստն է։ Աստված մի արած է, եթե թողնի դադիվանքը, ապա նույն ճակատագրին պիտի արժանանա, ինչպիսին մեր արևմտյան Հայաստանի եկեղեցիները, ինչպիսին Հադրութի եկեղեցիները այսօր, եւ մնացած այն բոլոր վանքերն ու եկեղեցիները, որ մնացել են Ադրբեջանի տիրապետության տակ։ Արմինե Պետրոսյան, Մերուժան Հայրապետյան, Օռ լրատվական։